Toen het voor mijn hart niet met jullie. Mijn voor mijn er wordt zo. Hij is een grote gacht om mij. Dat is een grappig stukje. Arno, let hij Martha. Hij Martha. Martha, dan het niet. Hij Martha. Jij doet hem onen af. En hij naar ons zien. Jij is maar een stukje tijd met de hemel. Je zet toch niet van mij. Wat is dat? Wat is dat? Որ կան մեր տրորեն ածքին, մեր կեզմաները պղծեն, թե մեր երեխեքին մատաղանը։
չեք հասկանում այդքանը։ Ձեր սա դիտեց ձեր վրա չներ, դուք էլ մեր կողը կայնած կլնեիք։ Հյուրանոցի համար եմ Հունգարիայամ, Սաֆանով կոչվածը, կացնահարելա, աշխարն ինչ արել, ողջունելա, հերոսացրել են մարդուն, ինչ կսպասվի ես ժողովրդին, եթե թուրքը ստեղ բյուն տնի, մենք կլենք պոտենցիալ զոհեր, ու մեր իշխանությունը կնշի, որ ամենայն հարգանքով այս զոհվածների հիշատակը հարգում ենք, ովքեր որ Զոհքացին Ադրբեջանի էսկալացիայի ընթացքը։ Անգլերենը մի միասնակցություն որ մանիպուլացիա է ժողովրդին, որ հասարակ մարդը չհասկանա մասին խոսքը։ Էսկալացիա չկա, կա պատերազմական գործողություն, որի ընթացքում մարդ ու թուրք տեսակը ցեղասպանությունը ենթարկում մի ամբողջ հինավուրց ազգի, ոչնչացնում է նրա պատմությունը, նրա հետքը ջնջում է զոհի վրից։ Ինչ եք ուզում, չեք ուզում, որ զարդնեք խորը քնից։ Ես զարմանում եմ մեր հայերի վրա, Հայաստան, զարդեցեք, ոնց եք դուք գիշերը կարամ գլուխերը դնեք, բարձին քնեք, որ գիտենաք վաղը չէ մյուս օրը երեխաց եմ մատաղանելու ու շարունակական անելու, մենակ սա գիրանց չի ոսկե պար բաղանիս, ոչ է տաղուշի մարզնա, վաղը Սյունիքնա, հետո Երևաննա, ոնց եք կարամ դուք հանգիստ քնեք, մենք ես տեսեք գիրանցը, որ Տիրանցը ադրբեջանական գյուղի համար իրա պայքարը, իրա սեփական տան, իրա գերեզմանի, իրա դպրոց, իրա հողի, իրա հայրենիքի համար պայքարը, ոնց եք կարամ դուք հանգիստ գլուխերը դնեք, բարձի քնեք, այ չեք ժողովուրդ, ձերու դպրոցը 50 է, սարկան դպրոցը 50 է, դա երեխեքի չեք ու այն որքան մեզ մատաղան է, բայց բանը շտապ են սարկե, բայն շտապ հայ ընտանիքը որ տղա, մենք չենք հավատում, հավատում չէ որ եկա մեր տղեսը գնում, հանում են որ տղեք հանդուսավա դավարեսը, ասում ժողովրդի առաջին զինվորացնվել ու միատունի սուրբ պարտականություն, ասում ժողովրդի առաջ որ ի ծառա իր հայրենիքին հարկեղած դեպքում կյանքի գնով ֆորմեն հաթելես երթուն տվել, կյանքի գնով մինես հանեմ որ թուրքին տուն մտցնես, բայց դու զինվոր կոչվելու իրանք ունես, բայց դու մինի չի պատրաստել աստու վարդ ու հակու կապը, զինվորը աստու վարդին է, անհավատ մի եղեք, ես չեմ հասկանում մինեն ինչի համար ադրածել է, Ադրբեջանի համար ադրացել են, այսօր ինչի եք հանում, ում համար, ինչի եք հանում, ով հանելի է համար, Թուրքի վստահել պետք չի, մեր ղեկավարությունը ինքնին են ասել որ վստահել պետք չի Թուրքի, այսօր ինչի եք հանում որ վստահեմ չեք, մեր երեխաս արում եք ծարավ է, մեր արում եք ծարավ է, մեր երեխաս արում եք ծարավ է, ինչի եք հանում, բայց ինչ են անել, ձեր միջին լրտես կամ ինչ չի գիտեք տղաճա, ոչ խարկամիտի, ես ուղակի զարմանում եմ ոնց էր հայ ժողովորդը գիշերը հանգիստ գլուխերով դնում բարձի քնը, ես զարմանում եմ ձեզեր են հասնելու, ու շարնելու ձեզեր են հասնելու, բար ձեզեր են հասնելու, ուսադիրի համար եք ապրեմ, ուսադիրի համար եք ապրեմ, դուք սրբություն չունեցող մարդիկ եք, ալա սրբություն չունեցող ու տանում եք ամմած կրակին ծաղիկ եք դրա, նա մեզ պատերազմով չվախեցնի, տաուշ աշխարհի ես գյուղերը, ես գյուղատնակնին, ես տեղացինին, տաուշ աշխարհի պատերազմը գիտեն ինչ լավ բանա, ով չգիտի, ես ինքս մասնակից մարդ եմ, լավ գիտեմ, ես հարցս ուղղում եմ նրանց, ովքեր որ սուր սրբապղծում են, դու երբևից է տեսած ես ոնց ա վիրավորը կյանք աղեր ստամ, փորը թափած, ինքնին ա փորը հավաքած, ոնց ա կյանք աղեր ստամ, ասմա ոչ, տեսած ես ոնց ա ընկերոջդ մարմնի կտորները քո դեմքին սփխամ, ոչ, վերջական քուզողված ընկերոջը ծնգես եկել հրաժեշտվել, իմանալով որ դու էլ երբևից իրան չես տենա ու հաջորդը դու ես, ասմա ոչ, ապա որ իրավունքով, որ ինձ բացատրի ես հասկանամ, կարանց բացատրես, զրեք հայա թափլի ժողովուր, չի կարա տես բանալի, մեկը անել ենք ամեն ինչ, ապա հայը հզորա անկոտրունը մեկա մեր ուզածը անելու ենք, ուզումը դավա, ապը դավաշան թշտամի սա խարմել է, մեկը սաղին հաղթելու ենք, հաղթելու ենք սաղին, տղեք հանգար դուխա տապչերեք սաղատելու, ոչ մեկ մահից չվախի, վախեցեք թուրքից է ու մոխվիլու, մահը, մահը միա, բոլորս մահկանացու ենք մեր ծնված պուչորից, աշխար ենք եկ է տկլոր, ու ես աշխարից հեռանալու ենք տկլոր,
լացով աշխար ենք ալիր, լացով աշխարից հեռանամ։ Երանի նրան, ով ծնվում ու մարդ ապրեմ մարդ ես աշխարից հեռանամ որպես մարդ, ու նրա հետևի չեր ասմ գրբաջոր լինա։ Որև հետև իրա հայրենիքը ծախելա, այդ դավաճանի պիտակը չենք ախիլու նրա սերունդին ու նրա հիշատակի հետևից։ Ով ես սուր փողով ուզեցար մինա զերցի, ես սուր փողին հայելի թեթուր, մեկը անիցվելու է։ Այդ ով որ հետ է տրաքել ատե հենց հետի մեն չեն կարի, աստված է անիցում։ Պտի մերի, անիցվելու է, սուր փողին ով որ մոտեցավ։ Աստված շահասրի մեկ ենք անելու։ Ես ով տրաքել աստված է լատենում, մենա ով մինեսը հանմա, թողցի սերում է։ Անձեռնված նավարությունը տեսախցիկների առաջ եմ ասամ, կոչխը դրանքով դիմում եմ իմ մարտական ընկերներին, են տղեքին, իմ սպայական կազմին, են հզոր տղեքին, ովքեր Արցախյան 44 օրյային, առաջ Արցախյան պատերազմին, իրաց կանքտրին զոհասեղանին, կոչխը դրանքով դիմում եմ ձեզ, դուս եկեք իմ մարտական մահապարտ ընկերնի, դուս եկեք տերը կաղնենք ես հողի, ես չունեմ թուրքի տալու ոչինչ, եթե մարդ կլի, որ ինձ կգնադատի ու ինձ կներկայացրի որպես հրահրող կամ ըստեղ մանիպուլացիանող, որ մարդկանց մեջ ինչ-որ բանա հրահրամ կամ կոչարանամ, չարե չարտող սխալվի, ես ստեղ խոսում եմ հանուն Հայաստանի գոյատևիլու, հանուն Հայաստանի ապագայի, իմ մարտական ընկերներ, կրկին անգամ խնդրեմ եմ ձեզ, եկեք թիկունք կաղնեցեք, էլ արինք ինչ-որ արեցինք, դրա կրկնապատի կանենք ես հողի մար, ու կկա էտ օրը, էտ օրը հեռու չի, եթե ամբողջ աշխարը, ինչպես Հրանտ Մաթևոսյան դեր ասեմ, գերեզմանի վերացի, վերջի ծաղիկ տնողը հայլալիլու, ու էտ օրը հեռու չի։ Լավ կարգախոս է, չէ ունեցե, ով մեր մի վատ մարդա, ես մերնողը չեմ։ Անդե ոչ մեկը առաջնագծում չի քմբեռնիլ, ոնդեղ քներ հաշվում։ Ոչ մեկը չենք մեռնելու, միշտ մեր ուժը։ Դու կարող ես շատ հերոս տղա, բայց եթե դու չունես հերոս հրամանատար, դու պարտված ես։ Այսօրվա հրամանատարներից շատերը զինվորի ղարկում են բահվան, իրանք մնում թիկունքամ, արջուկ եղավ են, ինչ որ եղավ, դրա վառապացույց եղավ է, որտեղ ոչ մեկ իրատեղում չէ։ Այդ դան հրամանատարներ չեն, դրան պատերազմը, դրան սարկությունը ու դրան հայրենիքը չգիտեն ինչով, որ իմանան չեն ուղար։ Դրան հոլը նպցված մարդ ու կեն, դրան ով տրաք է, պտի չտովում մուսուրմանական բանը ստացվում է։ Այո, ինքը թուրք է։ Պատմական մեր հողերն է, ով որ պատմությունը ուզում է ուրանա, թուրքից էլ բետարա։ Ոս կարան տուրան։ Ես մեր պատմական հողերն է, վերջ, ու սուրբ հողեր են, արունով վերսացորը հողեր են։ Իմ պապատան տները խարտում է, ոս կարան մորանան պատմություն։ Եթե չի իրու տավուշը, թոքցրի Հայաստանը, ապեն ես կայլա հետ խանդեմ ախրծողներ են։ Ասում եմ, որ կես հողին ոտպիլի, Երևանը Մարիան գետեր դիկա։ Ես ծավիտը չեմ լիմ, եթե ես ասացի կատարվանը։ Ապել ես չեմ չի սիրետ, մետ հանդրայի, ապել ես չեմ տրաքել, ասեք ումրում ընդեր է դեմ։ Հարդ հատարակ, լավ են երեք, լավ են երեք, նյան հայ չէ, հայ չէ, եթե կարայք մինը ադրբեջանց ումար ատրացրել, խիպտի հանել։ Ամեն պես, հատ ադրբեջանց ումար չի տրացրել մինը, խեր հանը։ Հանը մեր որ կայն բ ամեն մինի վրա մեկը կարաշտի։ Կատաշը ջողազ եմ պատի զանք է կացիք, որ մինը հանումա։ Կուրդի մար դրաս մինը հանումա։ Կոստան կարվոտան ուղեն հանշա։ Ուղեն մասապկի որ իմանա որ չտո է։ Չտո է սկորնես տոնով է։ Այն սկորի Ես տաղմանը ծողը մեջքի վրայի։ Շավ ու դեմը մինը վրա թրչի
մարի բանը, որ համձենու համակոր մեջ կիվրա գավանը։ Հանա, ալեր, թողտերակ են վրա չիկա։ Թողտերակ են վրա չիկա։ Դող ասամ մերը չի, մեր հոր նա չի։ Ասում չէ, որ ասնենք սիճան պետարը Արես դուք եք հոգեկան դիմում որը մտել հոգեկան հայաստանը լսի մենք ոքինք ենք ես դուք ոքինք ենք հակառակ բանասոց չկա այդ քուքը գալու հասը մեզ հակառակ բանասոց հայ ու ասացա մենք եկե չենք հակառակ մտածում որ մենք Հայերը լսել են Հայաստանը ոչ կային։ Հայաստանին լսածնելու համար իմ ապետ քաղաքանակ, որ մի քանի օր առաջ հայտարարում են, որ մինչև Ոսկեպար գետնա սահմանագծում լինելու, բայց այն ինչ որ հիմա այստեղ կատարվում է, դա ցույց է տալիս, որ հերթական անգամ ժողովրդին խაფել են, ճշմարտության մի մասը թաքցրել են ու փորձելու են այսպես քայլ-քայլ ու արդեն մենք չենք նշмарում, թե մինչև Երևան հավանաբար գնալու են, որովհետև Ալիևը արդեն մեր բնակավայրերի անունները փոխել, արդեն պահանջում է զինանշանու սահմանադրություն փոխենք։ Մեր ոստիկանները, որ կանգնած այսօր պահում են ժողովրդին խափող իշխանություններին, կոչ են անում մեր ոստիկաններին վերջապես հասկանալ, որ իշխանությունները քայլ-քայլ խաղում են, հերթով փորձելով ճշմարտությունը թաքցնել։ Ցանկացած իշխանությունն ուժայինների շնորհիվ, հենց ոստիկանները չկատարեցին իշխանության հրահանգը, չփահեցին իշխանության անվտանգությունը, այդ իշխանությունը կորցնում է իր իշխանությունը ու դառնում է հասարակ քաղաքացուպես մի մարդ։ Հետևաբար բոլոր ոստիկաններին, բոլոր ուժայիններին, թե մեր զինվորականներին, հատկապես զինվորականները լավ գիտեն ինչա խրամատը։ Շատ է, այսօր ավեն Սիմոնյանը հայտարարում ասում, ուր էին այդ մարդիկ 44 օրյա պատերազմի ժամանակ։ 44 օրյա պատերազմի ժամանակ, երբ որ ավեն Սիմոնյանը թաքնվում էր պատգամավորական մանդատի հետևում, հրաժարվում էր Արցախ գնալու, իր Արցախ գնալը արդարացնելով, որ պատգամավորին չի կարելի պատերազմի դաշտ գնալ։ Այսօր Բագրատաշենում ճանապարհ փակող շատ-շատ տղաներ 44 օրյա պատերազմին մասնակցել են, մարտական ընկերներ են կորցրել, հարազատներ են կորցրել, ու այսօր որ փորձում են մեզ համոզել, որ Թուրքի հետ հնարավոր է բարեկամություն անել, ես հետ եմ գնում իմ ընտանիքի պատմություն, իմ պապիս հայրը որքա մեծացել, որովհետև 1920 թվականին, երբ կարծես արդեն խորհրդային միություն էր դառնում, նրա հորը թուրքերն են սպանել։ Ու այսպես պատմություններով գալիս ենք, իմ պապը 94 թվականին թուրքի դրած ականից է զոհվել, ու դիտավորյալ հենց իր այգու դրան մոտ դրված ականից։ Մեզ թող չփորձեն համոզեն, որ հնարավոր է բարեկամություն անել այդ պայմաններով։ Մենք գիտենք ում հետ կարելի է բարեկամություն անել։ Ժողովրդական իմաստությունը միշտ էլ հաղթում է, մնում է, որ մեր ուժայինները հասկանան, մեր ուժայինները ժողովրդի կողքին կանգնեն, ու այս կեղծ պրոցեսները, այս գաղտնի իրականացվող պրոցեսները վերջապես կանգնեցնենք։ Ժողովրդին կամ կանգնեն ճշմարտությունն ասեն, չնայած չեն կարողանում թաքցնել, մի քանի հարց որ տալիս ես, օրերս վարչական ղեկավարների հետ հանդիպմանը չեն կարողացել թաքցնել, ասել էին, որ որը պահանջես պիտի տանք։ Այս պրոցեսը պետք է կանգնացնենք, այս պարտվողի հոգեբանությունը պետք է կանգնացնենք, ու այսօր Ադրբեջանում սա լավ են հասկանում, Ադրբեջանում վախենում են Հայաստանում ոչ պարտվածի հոգեբանությամբ մարդկանց իշխանության գալիս, վախենում են ազգային գործիչների իշխանության գալուց, ու փորձում են, քանի դեռ պարտվածի հոգեբանությամբ իշխանություններ են մեր երկրի ղեկին, հնարավորինս շատ ստանալ։ Նորից եմ ոստիկաններին դիմում, շատները շատերիս ընկերներն են, հարևաններն են, ծանոթներն են, կանգ առեք, միացեք ժողովրդին, ու դուք էլ կհասկանաք, կզգաք փոփոխությունը։ Պետք չի որևէ մեկի նկատմամբ քեմ պահել, մեր ազգի ներկայացուցիչներն են, կարող են մոլորված լինել, կարող են հասկանալ իրենց սխալը ընդունել, 2018-ին բոլորը սխալ են գործել, հիմա եկել այդ սխալը ուղղելու ժամանակը, բոլորս պիտի դուրս գան։ Ես մի բան գիտեմ, որ ասում են, մի քանի տարի առաջ ասում էին, Արցախն էլ տանք պրծնենք, 11-րդ դարում անհայրենիք թուրքը Ասիայից մտավ հայկական հողը, ու այսօր հայկական, որոշ տեղերում նաև հունական հողերի հաշվին դարձավ պետության տեր, ու մենք 11-րդ դարից սկսած քայլ-քայլ հետ ենք գնում, ասում ենք, դե վանը տանք պրծնենք, կարսը տանք պրծնենք,
Շուշին տանկ պրծնենք, Ստեփանագերդը տանկ պրծնենք, Արցախը տանկ պրծնենք, այսօր էլ ասում են Ոսկեպառը տանկ պրծնենք։ Չէ, չենք պրծնելու։ Որտեղ մարդը Սևանի անունը փոխել Գոյչայա դրել, Երևանի անունը փոխել Իրևանա դրել, Մեղրիի միջանց կապահանջում։ Հա։ Ինչու են 30 տարի հետ գնում։ Ասում 30 տարվա առաջվա հողերը տալիս ենք։ Դե 130 տարի հետ գնանք, մեր նախի Ջևանը պահանջենք, որտեղից բռնի հանել են։ 4 տարվա հնության մեր Արցախը պահանջենք, որտեղից բռնի ցեղասպան, նայել է ցեղասպանություն։ Ցեղասպանությունը չի նշանակում միայն մորթել, միայն սպանել։ Ցեղասպանությունը նշանակում է բնիկ ժողովրդին իր բնակավայրից, իր բնորանից զրկել։ Նույնը Արցախում է տեղի ունեցել։ Նույնը դաշտային Արցախում է եղել։ Գանձը, հայկական պատմական գանձակը։ Բոլորը, որ նայում են, պետք է կանգառնեն։ Եկել այդ կանգառնելու պահը։ Մենք չենք դավաճանելու մեր ամբեմին։ Պահելու ենք։ Ուտենցային էլի ախպեր։ Մեր տղեք այդ ինչ են ուղղվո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 ղ
Ու ինչ էլ պայծասել է թուրքերը դա տասնա որտեղ է դուզանիցն է ջերմ չէ Քնդեմ հերը Կաբիր դերից Thank you.
Քամ հերոս տղեկ ունենք, որ ըստ արումն են տվել։ Իրան մոքի ծավալտանի իրանք է չի մեխտունեն էլի։ Մեխտունեն, ունեն, ախպե, քիակ եմ մի հատ։ Սպաստանին։ Կարա չհանի։ Կարա չհանի, դրել եմ քումունեն։ Երկու կոպեկ մի հատ։ Որ աշխատան, աշխատեց է շատ կարի Thank you.
Տեսեք, ինչ մարդիկ նաև այսօր ձեր գնահատիչները եղել, ակցիաներ են անում տարբեր հատվածներում, իրենք իրենց գործը այլ հատվածներում կատարում են։ Մարդիկ խաղ ակցիա են անում։ Չէ, բայց իրենք էլ այլ հատվածներում ուշադրություն շեղեն, հասկանում եք։ Իրենք գործում են ժողովրդի ուշադրությունը շեղեն։ Մարդիկ Դավթաշենի ճանապարհ հատվածին են, գործողություն այստեղ է կատարվում, ռեսուրսները մարդկային այլտեղ են կենտրոնանում, որ իսկ ինչու ունենք այստեղ պիտի բոլորը լինենք կանխելու համար։ Չէ, դե տարբեր տեղեր իրանք փորձում են աշխատեն, որտեղ որ ազգում են ժողովուրդը, հնդուստանը դուրս է գալի, այդ տարածքում աշխատանք թողում են, վազում են այլ աշխատանքներով։ Ժողովրդի սենց խաղպանքի մեջ, ստի մեջ պահելով տանում են, տեսնենք ինչև ուր են տանում, ինչև ուր են ուզում սեփական ժողովրդին խաբեն, վերջը ժողովուրդն է, չէ, այս մարդկանց համար պայքարել, այս մարդկանց համար մանդատներ տարվել, բայց այսօր ժողովրդի կողքին մարդ չկա կայնած, բացի խաբելուց ոչ մի բան չեն անում ժողովրդի համար։ Այսօր ազգային ժողովի պատգամավորներից մատերի վրա կարամ հաշվեմ մի քանի մարդ են, որ ժողովրդի կողքին կայնած են, զիգնացածը տակ հանկյուններում կայնած նստած նայում են հերվից, թե ժողովրդի մոտ ինչ է կատարում, ում ծեցեցին, ում տարան, ինչ արեցին։ Իմ ասածը հետևյալն է, որ ասում եք մարդիկ չեն արթնանում, հիմա արթնացել են մարդիկ, տարբեր հատվածներում ակցիաներ են անում, բայց մարդիկ իրենց գործը միևնույնն է անում են, չեն թույլատրելու, գուցե մարտավարության փոփոխություն է, դե չեն թողում։ Դուք տեսաք, ես նոր հիվանդանոցից եկա, ես ինքս չեմ կազմակերպել, եկայի միացեմ ժողովրդին, որտեղ իմ ժողովուրդն դե ես ընդեղ, ես իմ ժողովրդի կողքին, ժողովրդը ինչ որժում կացի ձեր ժողովրդի հետ, ժողովրդին ես չեմ թույլատրել, չեմ թողելու ոչ մի տեղ, ես իմ ժողովրդին այնտեղ չեմ թողելու, ես ժողովրդի մի մասն եմ, ես պետք է ժողովրդի կողքին ընեմ, որ Ոստիկանության մայորը մեզ է մեղադրում հայրենադավության համար, ու մեղադրում է, թե պատերազմ եք ուզում, այո պատերազմ եմ ուզում, ոչ թե սարիկայի նման դասալուկություն եմ ուզում, այո պատերազմ եմ ուզում, ես կոնկրետ իմ հայրենիքի համար պատերազմ եմ ուզում, ես չեմ ուզում սարիկայի համար պատերազմ իմ հայրենիքը, ու հայրենիքը հանձնողներն է խորհուրդ են տալիս, զգուշացնում եմ, որ ժողովրդական դատ ալ լինելու,
եթե խելքի չգան, եթե խելքի չգան, ժողովրդական դատ ենք իրականացնելու, Չաուշեսկոների օրն ենք գցելու, յուրաքանչյուրին, ով որ ես երկրի սահմանի վրա ձեռը կբարձրացնի, Չաուշեսկոների օրն է անգնելու, քանի որ չթող խելքի գան։ Փոխանակ մեր ուժային կառույցները, պաշտպանեն մեր սահմանները, ժողովրդի անվտանգությունը, կատարում են քաղաքական հրահանգ, կողմնաշինական քաղաքական հրահանգը և մեկնում են, որ առանց խոչընդոտների իրականացվի Փաշինյանի և Ադրբեջանի պայմանագրվածությունները այստեղ, որ միամուտ կերպով պայքարել, որովհետև այստեղ այս իրավիճակում Տավուշեցիներն են, վաղը կարող են լինել Երևանցիները, կարող են լինել Սևանցիները, կարող են լինել ցանկացած այլ բնակավայրի մարդիկ, ոտքի ժողովուրդ որտորում են Կիրանցից։ Thank you.
Я вообще не смотрел, коллега. Идя. Михаил, уреки на. Ова канче, сарпаза не кела? Тече. Ура, сарпаза, не? Բակաց ծածանիստերը Ну, там данники, ещё одна голова. Ещё. А где бы им сказать? I think I've got it. Thank you.
Հարգելի հետևորդներ, նշեմ, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի սահմանին գեոդեզիական չափումների հիման վրա կոորդինատորների ճշգրտման աշխատանքների շրջանակում 2024 թվականի ապրիլի 25-ի դրությամբ տեղադրվել է թվով 20 սահմանային սյուն երկու երկրների փորձագիտական խմբերի աշխատանքները շարունակվում են, այս մասին հայտնում են կառավարությունից։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել էր Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 8-րդ հանդիպման արդյունքներով ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանին երկու երկրների փորձագիտական խմբերը սկսել են կոորդինատների ճշգրտման գործընթաց հիմնվելով իբրև թե տեղանքում գեոդեզիական չափումների վրա։ Ինչի հիմա։ Մենք մեր հողն ենք պաշտպանում։ Մենք իրանցից ոչ մի բան չենք ուզում։ Հող իրանք երկնա։ Իրանց հողերը մեր հողերն են, մենք մեր հողերը ապրենք։ Մենք ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Իսկ այն որ սանցիմ չենք տալի, այդ վարչապետ ասում է, մենք ոչ մի սանցիմ տա ուշի մարզից հող չենք տալի, մենք տալիս ենք այն, որը որ դա իրանցն է եղել, ժողովուրդը դա լավ գիտեն, մենք լավ գիտենք իրանց ո՞րն է, մենք ստեղ ես ստեղ ապնեմ, ես գիտեմ իրանց հողը ո՞րն է, ես իրանց հողի հիմար բան էլ չեմ ասում, բայց ոչ մեր կադաստրային տված վկայականները, եթե դա մեր հողը չի, այդ վկայական ինչի մարա մերը, ինչի մարա կադաստրը տվե։ Ուրեմն դա կամ Ադրբեջանն է տվել, պրոստը մեզ չեն ասել, որ մենք չխառնվենք իրա։ Կամ էլ թազա որոշում են արել, որ դե ես սենց կամ եմ ուզում, պտի սենց տակ իմ հողը, իմ հողը ես սենց չի, իմ հողը այս սենց է։ Այսինքն ինքն է թելադրել, որ իրանց ասենք այս գյուղը, որը որ կա, այս գյուղն է իրանցը, լավ, մենակ էլ չենք ուզում, մենք այս սենց ենք ուզում, սենց պտի մտնի գյուղի մեջով գերեզմանների տակով սենց գնա։ Հայաստանի Հանրապետության կադաստրային հողերա, Տավուշի մարզը։ Ներողություն, արդեն ընդհանուր առմամբ 20 սյուն սահմանին տեղադրվել է, ասում են աշխատանքները, խմբերը երկու կողմերի շարունակվում են։ Ես չեմ նկատի, այս տարածքը։ Տարածքում չէ, ընդհանուր Տավուշում։ Չեմ տեսել, չգիտեմ, չեմ կարաս։ Մեր պայքարը կոնկրետ է դրա համարա, որ ստեականազերծում չանեն, որևէ գործողություն չանեն, որը որ իրանց հողնա, դրանք մեզ բաբշե պետք չեն, չենք էլ ուզում, մեր հողերին չկպեն, մեր հողից ոչ մի սանտիմետր չտան, ոնց որ վարչապետ էր ասում, Տավուշի մարզի ոչ մի հող Հայաստանի Հանրապետության ոչ մի սանտիմետր չենք տալ, մենք տալիս ենք այն, որը որ իրանցնա, դե տվեք այն, որը որ իրանցնա, մի տվեք այն, որը որ կադաստրային թղթերով տվածը մեզ, այդ վկայականը ինչի հիմար ա տված, լավ փող կտանք ուրիշ տեղով կան։ Այդ հայտարարության մեջ ասեցիք, հա, որ պանը սակրավոր է պայթել, ոչ թե քաղաքացի, ինչ որ հիմա գցում են լուր իրանց նմանները, ամեն մի դա ոչ թե որ պետք է պետք է ամեն տանից մի հատ զոհը իրաց, ոչ թե զոհը պետք է մահլնի, պետք է յետիմներ մեծանան իրանց տանը, աստվածկավերևը պատժելու են, նշել են, արդեն կարծեք հասել, չէ, հիմա տեղեկություններ ա գնում, որ քաղաքացիական անձ ա պայթել ականի վրա, հա, հիմա ժողովրդին ընդհանուր ժողովրդին ապակողմորոշելու համար հայտարարություն են տարածում, որ դա քաղաքացիական անձ ա պայթել, բայց բոլորս էլ գիտենք դա սակրավորներից ա պայթել, ականազերծման աշխատանքներ կատարելու ընթացքում, այսինքն ժողովրդին նորից ապակողմորոշում են, ժողովրդին նորից ընդհանուր հանրությանը խաբում են, նպատակը ցրել է, որ քաղաքացի ա պայթել, ականազերծում չենք անում, այս չենք անում, այն չենք անում, սեփական ժողովրդին նորից ստի կերծիքի մեջ պահելու, այս ժողովրդի նպատակն էլ դա է, որ իրանց հողն ու ջուրը պահեն, իրանց սեփական տները չտան, ինչ որ մեկի հակառակորդի սահման չհասնի, այս ժողովրդի ուզածը դա է, ընդամենը դա է, ժողովրդի ընդվզումը դա է, որ չթույլատրեն հակառակորդը գա իրենց տունը տեղը գրավի ապրելու, իրանց հողը իրանքի ապրելու, իրանքից զրկելու, դա է, ժողովրդ ուրիշ բան չեն ուզում, ոնց որ ես եմ ուզում իմ հող ու ջուրը, նեցել ես բոլոր կայնած ժողովուրդ են ուզում։
Դե գիտեք ինչ, մենք չենք կարա գնանք առաջնագից այդ 20 սյուները հանենք կամ էլ անձնակազմի հետ ընդհանրում լի։ Ընդամենը մենք ակցիա ենք անելու ժողովրդի ակցիանում, որ իրենց դեմը փակելու, փակելու չթույլատրելու հետագա գործողություններ կատարելու համար։ Ժողովրդը այդ ակցիայով ակցիան անում հիմա ստեղ։ Ալե Սիմոնյանն ագալի ովա, թող որևէ մեկը մոտենա նստե, մենք ոչ մի գործողություն չենք, թող գա վկայականները տանք ձեռը, ասենք ես վկայականների պատասխանը տուր։ Մենք Ադրբեջանի այս գյուղը, որը որ կա, մենք դե մասին չենք խոսում, մենք խոսում ենք որը որ կադաստրային Տավուշի մարզից, որը որ կադաստրային հաստատուղթ կա, մենք խոսում ենք դրա մասին։ Թող գան մենք մեր վկայականները տանք ձեռը, ասենք այ սրա պատասխանը տուր, որը որ Հայաստանի Հանրապետության ոչ մի միլիմետր հող չենք տալիս։ Թող գա մենք վկայականը տանք իրան, ասենք դες որ սա, ասենքն ես կադաստրը եթե մեզ վկայականը տվես, ինչի համար է տվել։ Ասենքն դա խափեություն է, թե պրոստը մենք ինչ որ չգիտեմ, ես ասում եմ, եթե թող գան մենք վկայականները տանք, տեսեք որ Տավուշի մարզից տված այդ փաստաթուղթը դա հենց Տավուշի մարզի հողերից է, ոչ թե ադրբեջանական հողը։ Ադրբեջանական հողը ես լավ գիտեմ, ստեղ ապրել եմ, ես ստեղ գիտեմ, որ առանց որ չափարը քարտեզի ես կարամ ասեմ իրաց հողը որ, բայց դա էլ անվտանգության գոտի է, Ադրբեջանը ի՞նչն է վերադարձնում, որ մենք չունենք այնտեղ հողեր։ Ունենք, բայց այդ դեպքում ինչ ենք մեր անվտանգության գոտին տալիս, այսինքն արյունով գծած անվտանգության գոտի է։ Հողերը կտանք, հետո ոնց ադրբեջանցին է 30 տարի պայքարել իրանց հողի համար, մենք էլ 30 տարի կպայքարենք մեր հողի համար ուղղակի։ Նյուդեի մի հարգելի հետևորդներ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Կիրանցից, գյուղացիները շարունակում են այստեղ բողոքի գործողությունները։ Կավալությանը ընտրել ենք։ Եթե թուրքի տարածքանա Հայաստանի Հանրապետության ոչ համբալնի տալու չունենք։ Ինչը իրանցնա իրանցնա, ինչը մերնա մերնա, եթե կադաստրային դեր ունենք, ո՞նք տոկան տանք ասեք։ Ասում եք կեղծա։ Ներողություն, որ քսի նաև մեզ հետևորները հասկանան, ինչ իրավիճակ։ Կամ են գերեզ մանավանդները կամ այդները վերացնում են ամայնքները ոչ Տավուշի, ոչ Հայաստանի ոչ Հանրապետության։ Շատ տոներ, ավելի լավ բուրտես։ Ես մենակ մի բան են կարամ ասեմ, որ տականքները թողքան ստեղ կաղնեն, տնան ինչ ակատարվում ժողովուրդը ստե դուժ վմախի, ինչի համար։ Բախ մի սանտի հող չեր տալի, մի սանտի հող չեր տալի, այդ տվող տղեն նուր է։ Երևի չեն, երևի չեն իմացել, որ կադաստրից թուղթ ունենք, էլի մտածել են մենք չունենք։ Հարգելի հետևողներ, հարգելի հետևողներ, նշեմ, որ այս պայդրությամբ Կիրանցում ժողովուրդը այստեղ է հրավիրում Ալեն Սիմոնյանին, Փաշինյանին, այն անձանց, ովքեր զանազան հայտարարություններ էին անում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարածքից, Տավուշից մի թիվ հող չի հանձնվում, նրանք հրավիրում են այստեղ և ասում են՝ եկեք, տեսեք կադաստրի թղթերը և տեսնենք ինչպես եք հայտարարելու, որ Հայաստանի Հանրապետության տարածքից մի թիվ հող չի հանձնվելու։ Ինչ է նկարել։ Եթե կադաստրային թղթերը մարդիկ կբերեն, ավելի լավ։ Էսա։ Էսա մի րոպե։ Հա, հա, հա։ Thank you.
փոխել։ Եդ միջև ես որ էր բան գոշկած դուրկի բան, բա տասվես տրին ես չուն էի պսարկեր, տասվես տրին ինձ կադաստ են գոյական ատովետ, ես որ իպտուն է ամիջապես ինգնում այդ սամանագրծի վերա, այլ տրակայի ճանապար ես Այո, ես համարձակ մեր։ Բոլորը որ ես գործողություն համա, որ ականները հանելում էր, որ միները հանել, որ ժողորդ։ Սաղոտան թուրքերն են հանում, այդ է իրանք թուրք է, որ հանում է։ Թուրքերն են հանում։ Ապրպետ տրակ Որը չգիտեք թուրքի տարածքը որնա, որը չգիտեք, սաղտեք գիտեք, առանց կարտեզի, որ հիմա կարտեզով ուզինացտա, մենք առանց կարտեզը կասենք ինաց տարածքները որնա։ Կյասենք են բոլոր մարդիկ, լավ սխալվեցին, մենք սխալվել ենք, որ ընդեր տարածքա, բա կադաստը նելա սխալվել, որ կադաստրային հողը վերջ հաստատուտը կա։ Տվել ենք ապրեն, տվել չենք, որ սեպականացնում, կալ այվ սեպականացոր են մենք Thank you.
Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ ապատեղեկատվություն էր շրջանառվում այն մասին, որ քաղաքացի է ականի վրա ականի պայթունի հետևանքով վնասվել, սակայն նշեմ, որ պաշտոնական հաղորդագրությամբ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրել էր, որ ականապայթունային վնասվածք է ստացել զինծառայող։ Մեջբերեմ հաղորդագրությունից, ականապայթունային վնասվածք ստացած զինծառայող կա, որի կյանքին վտանգ չի սպառնում, վիճակը գնահատվում է բավարար։ Այլ մանրամասներ չեմ կարող հաղորդել, այդ մասին նշել էր Ազատության հետ զրույցում պաշտպանության նախարարության խոսնակը։ Նշեմ նաև, որ պաշտպանության նախարարությունից հայտնել էին, որ ուղիղ եթերի ժամանակ պատգամավոր Գառնիկ Դանիելյանը հայտնել էր, որ ոչ պաշտոնական տեղեկություններով ականազերծում իրականացնողներից մեկն ականի պայթունի հետևանքով վիրավորվել է, և պաշտպանության նախարարությունը անդրադարձել էր այս հայտարարությանը։ Մեջբերեմ պաշտպանության նախարարության հայտարարությունը, ականապայթունային վնասվածք ստացած զինծառայող կա, որի կյանքին վտանգ չի սպառնում, վիճակը գնահատվում է բավարար։ Պաշտպանության նախարարությունից հաղորդում են, որ ի սկզբանե տեղեկությունը իրենց կողմից հաղորդվել է, և տեղեկություն չի եղել այն մասին, որ քաղաքացի է, պարզապես քաղաքացի է ականի պայթունի հետևանքով վնասվածք ստացել, այլ զինծառայող է վնասվածք ստացողը։ Հիմա դուք տեսնում եք քաղաքացիների կադաստրի թղթերը, խնդրեմ։ Լեսա, ես կեղ եմ, այս հետ պանը թող, են քարտը դտուր։ Խնդրեմ, այս կադաստրի թղթերը Ալեն Սիմոնյանի, Նիկոլ Փաշինյանի և մնացած այն պաշտոնյաների համար են, ովքեր հայտարարում են, թե Հայաստանից, Տավուշից Միթիս հող չեն հանձնում։ Որ պոլսի, որ լրիվ անցնում է Ադրբեջանի տարածքով, Ադրբեջանի համագյուղացին սեփական հողերնա։ Սա վարձակալության պայմանագիրն է։ Իսկ մեկ դե 45 տարով վարձակալել է համայնքի։ Ինչի՞ 2045 թիվը վարձակալության պայմանագիրը, որը միշտ մարդ 2045 թիվը ունի վարձակալության պայմանագիր։ Ես մնացած այս սեփականությամբ վկայականներն են, որ մարդկանց սեփականությունը հանձնվում է։ Ով է ասել, որ մի սանտի հող չեն։ Մարդկանց սեփականության վկայական ունեցող բնակչի հող է հանձնվում։ 3 տասնյակ է։ 3, 4, 5, 6. Այսինքն 3 տասնյակ եւ ավելի, ես ճիշտ եմ հասկանում։ Մոտ մի 20։ Դեռ, այսինքն 3 տասնյակից նույնիսկ ավելի։ Այո։ Որ մասապ հանձնում, կա որ։ Կա որ կեսով հանձնում։ Զամանը։ Կա որ կեսով հանձնում։ 10 հեկտար, 14, 15 հեկտար հող։ Կադաստրի թղթեր են մարդիկ բերել։ Սեփականության թղթերն է մարդկանց, որ ասում են, չէ, ոչ մի մեզ թիս հող չենք տալիս։ Տեսա, սա։ Արոն Դանիել, էսա, սա։ Նաև էստեղ վարելա հողերի, էստեղ ցանկը կա։
3 տասնյակից ավել սեփականության վկաններ կան այստեղ։ Այդ է մանգալ է։ Ուզում եմ քարտեզներն ու ինչպես նշեցի իշխանական վերնախավի համար հարգելի հետևորդներ, նշեմ, որ բնակիչները սա հատուկ ներկայացնում են Ալեն Սիմոնյանի եւ Նիկոլ Փաշինյանի համար։ Պաշտոնական ստորագրություններ, կազմակերպ, կադաստրի կողմից ստերված։ Հարգելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, բնակիչները այստեղ են բերել 3 տասնյակից ավելի սեփականության վկայականներ եւ հարցնում են Ալեն Սիմոնյանին եւ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա էլ եք պնդում, որ Հայաստանի Հանրապետության տարածքից, Տավուշից ոչ մի սանտիմետր հող չեք հանձնում։ Բնակիչները նշում են, որ իրենք այստեղ են մնալու այնքան ժամանակ, պայքարելու են միչեվ չկանխեն Տավուշի հանձնումը, որովհետև Տավուշի հանձնումը նշանակում է Տավուշի տարածքների հանձնումը, նշանակում է ամբողջական Հայաստանի նաև կործանում։ Ես ասա այն այի։ Էսի սայ իրանց նկարազա, սայ, էս իրանց նկարազա, տեսեք, սայ քարտեզը։ Սայ։ Խնդրեմ, ով ասեմ, որ ոչ մի մետր հող չի տվացվում, այս ասա, տեսեք։ Պնդում են, դու գիտեք, Ալեն Սիմոնյանն է պնդում, Փաշինյանն է պնդում։ Խափում են ժողովուրդ։ Սխալար են։ Խափում են, այսա տեսեք։ Պետության տված թղթերն է։ Թող հայ ազգը տեսնի, որ խափում են։ Ժողովուրդ, կտոր-կտոր հանձնելու են, կտոր-կտոր հանձնելու են մինչև Երևան։ Ուշքի եք։ Բարիք ջան, բանան Պաստորեն եւս մեկ անգամ ապացուցվեց, որ այս մարդիկ խափեփաներ են, սրիկաներ են։ Այսօր հայտարարում են, որ Ալեն Սիմոնյանների նմանները, հայտարարում են, որ այդ ինչ բան են ներկայացումներ են զբաղվում։ Սա ներկայացում չի, այդ տականքներ, սա իրական մարդկանց ճակատագրերա, իրական մարդկանց տներա, այ խեղկատակ ոչ մի բաներ, այ ոչնչություններ վերընկածներ, այդ մարդկանց տները, այգիները, շիրիմները տալիս եք Թուրքին, իրաց վկայականները ձեռներնա, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր վկայականները, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր տեղը, ինչքան պետք է պիղծ լինեն, որ մարդկանց ներողություն են խնդրում, Փաստորեն, սա վերաբերում է թե տներին, թե հողատարածքներին։ Վերաբերում է թե տներին, թե տարածքներին, թե վարձակալած, մինչև 45, մինչև 2045-ի վարձակալած պայմանագիր, որը տվել է մարզպետարանը, սեփականության վկայականներն է, տան կեսնա, բոլոր լերիվ տուննա, այսա, արհեստանոցը։ Տեսեք, նաև քննարկվում էր, որ բնակիչներին փորձել են համոզել փոխհատուցման հետ կապված, բայց ես տնետուն էստեղ անցել եմ, բոլորը ասում էին իրենք վաճառելու հող չունեն։ Այստեղ ժողովուրդը հայրենիք վաճառելու հող չունեն, հայրենիքը այստեղ համար չի վաճառվում։ Ոնց կլի հայրենիքը հողով վաճառեն, ժողովուրդ ջան, չեք հասկանում, որ թուրքական մուսուլմանական քարավանը մտել է մեր ազգի մեջ, մեր մշակույթը, մեր ֆունդամենտը, մեր պատմությունը քանդում է։ Չեն հասկանում, սկան, ասում ենք համախմբված ենք այս սիրիկաններին ռադան են կորցնանք ստիա։ Խափում են, ժողովուրդ են խափում եմ, հայ ժողովուրդ ոտքի։Իրավիճակը շարունակում է այստեղ պրկված մնալ, մարդիկ արդարացիորեն զայրացած են եւ պատրաստ են այստեղ նաեւ զայրահեղ քայլերի։ Ինչ պիտի արվի, որ իրավիճակը նախ լիցքաթափվի, հետո նաեւ հնարավոր լինի կանխել միակողմանի այդ զիջումները։
անկեղծ մենք հենց նոր եկանք, քիչ առաջ մենք մոտեցանք, մենք էլ ենք ուզում հասկանալ, ոնց հասկացանք, մարդիկ իրենց վկականներն են բերել սեփականության ու ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց սեփականության վկական է տվել։ Հիմա սա ևս մեկ կարևոր փաստարկ է, որ չի կարելի զիջել, ի՞նչ է նշանակում։ Պետք է ուղղակի հրաժարվեն այս միակողմանի զիջումից, և պետք է հրաժարվել, ինչքան շուտ, այդքան լավ։ Հիմա տեսնում եք, ինչքան շարունակին, այդքան աղետ ավելի մեծ է լինելու, և դա իրենց խնդիրն է։ Իրանք պետք է ինչ որ կերպ կարողանան երաշխիքները բերել, լեզու գտնել, բանակցել, դիվանագիտություն օգտագործել, ամեն ինչ պիտի անեն։ Եթե չեն կարողանում, դա այլ հարց է։ Պետք է խոստովանեմ, որ ուղղակի դա չեն կարողանում, դա իրանց ուժերից, կարողությունից վեր է։ Դե չեն ուզում։ Դե հիմա չգիտեմ, ուզում են թե չեն ուզում, բայց փաստնենա ինչ որ հիմա այստեղ տեղի ա ունենում։ Պետք է դրոպի առաջ հրաժարվեն, որպեսզի այս ուղղակի ողբերգությունը մի օր ավարտվի, սա չի կարելի շարունակել։ Դես նույնպես։ Ձեր հարջան։ Ոայ, ոայ։